İnşallah hocam Yes, tamam ki ki onun hayat öylesi legendar ya zamana ki ne kadar bu ama ne kadar hoş bir ki anki meç arasında meç ve kapıcın ne kadar bu ayak ben ki mak halimen ne halini izat çalıyor ki işte bana bir zaman geçti yani sporlar ve açık ara çünkü normal bir spor salıcıyana meç biliyorsunuz kuşu bu kadar turizm normal yani hiç şartlar yalan artık o kez cana kalmaz. Evidens ինչը անապատական հայրեր են Եգիպտոսի անապատական հայրեր են մեծ մասամբ իրենք աստուքյան գտիներ են այսինքն Եգիպտոսի հին բնակիչները գտիներ են ոչ այժմյան արաբներ այն ինչ որ մինչև մա կոպտեր գտիներ ասում է քրիստոնեական եկեղեցու ընդհանուր ընտանիքի մեջ մեր հոգևոր քույր եկեղեցին է եւ դիտարկում է այն ուղղափար դավանությունը պահող վեց եկեղեցին մեկը որի մեջ նաեւ հայ եկեղեցին է վերջին շրջաններում մեր առօրյա մեջ նաև Էրիտրեա եկեղեցին, որը երկրպական եկեղեցու ճառագայթ է։ Հետևաբար մենք այսօր փորձում ենք հոգևոր տոնի մի որին այլ համբերանում ենք այնքան, որ նաև այլ մարդիկ ու մարդը, որ աշխարհի կյանքի մեջ պիտի փորձի ապրել այնպես, ինչպես Քրիստոս օրինակ եղավ, այնպես, ինչպես որ առաքյալներն օրինակ եղան, այսինքն գոնե իրենց առաջի առաջ օրինակներ։ Այս մարդկանցից շատերը ուղղակի պարզ ձգտում ունեցան Աստծո հետ առանձնանալու։ Անապատում, անմարդաբնակ վայրերում, հաճախ մարդկանցից կիլոմետրերով բավական հեռու անապատային վիճակների մեջ, որտեղ ոչ սննդի հարկավոր մինիմալ կարիքները հոգալու հնարավորություն կար, ոչ ջրի, ոչ չգիտեմ, անվտանգության հնարավորություններն այնքան, որ գազաններով էլի անապատը, բայց իրենցից այս մարդկանց կենցաղի մեջ երևում է աստվածային ողքում ներկայությունը եւ իրենց մենք կոչում ենք հոգեկի հայրեր։ Հայրեր, ովքեր սուրբ հայրեր են, հայրեր, ովքեր սրբացած հայրեր են, հայրեր, ովքեր իրեն կարողացան անապատում լինելով չի կտրվել աշխարից, որովհետեւ Աստված իրենց այնպես արեց, որ ամբողջ աշխարհի լուսատուներ են։ Եվ մենք տեսնում ենք, որ այս Պողոսը, Պողը, Մակարը բոլորն են քրիստոնեական բանական կյանքի, ճգնավորական կյանքի ռամբիրաներ եղան այնքանով, որ իրենցից հետո ձևավորվեց ամբողջ մի բանական մտածողություն, հենց մտածողություն աշխարհայաց, որով ամբողջ քրիստոնեությունը նոր ուղի բռնեց, որով հասկանալի դարձավ, որ ամեն մեկը չէ, որ Քրիստոսի անունը կրելով կարող է հոգևոր կյանքի բարձունքները ելնել, այլ պետք է դրա համար ճգնություն, ջանք թափի, ինչպես Պողոս Արաքյալն ասում էր, մինչև այուն թափելու աստիճան, իրենցից շատերը մահը աչքի առաջ ունենալով այդ անապատական անմարդաբնակ վայրերում ճգնելով կարողացան հասնել այնպիսի բարձունքների, ոգևոր, որ քիչ մարդկանց է դրված։ Եվ դրա արդյունքում իրենք ունեցան Աստծուն մեծագույն շնորհները եւ դարձան միջոց, որպեսզի Աստված խնամքի տալի նաեւ ուրիշների վիճակում։ Բնականաբար տեսեք, առանձին է իրենց մեջ չի հիշում Անտոն անապատական, որտեղ առանձին տոնով մենք հիշում ենք Անտոն անապատական։ Եվ անգամ այսօրվա Սուրբ Հայրենի վերաբերող երգերը շարականներ երգում են Սուրբ Անտոն անապատականին վերաբերող կանոնից, այսինքն ընդհանուր իմաստով իրենք նույն այդ ճանապարհի ճամփորդներ են եւ իզուր չէ, որ այդ թվում է ընդհակառակը աշխարհից հրաժարված, ամեն ինչից զրկված, չգիտեմ, ամիսներով, տարիներով, այդ մի չգիտեմ ութ ջրով, չգիտեմ, մաքսիմալով չորացած բացով սնվող կամ չգիտեմ ընկույզով, արմավով հազիվ լինես, չգիտեմ, շաբաթական մեկ անգամի անգամ իրենց սնունդը հոգալով, այս մարդիկ ինչ պիտի առած լինեն ուրիշների կյանքում, այդ ինչ մեծություն են արել, այդ մեծ բան են արել, որ այդքան կարևորել են մարդիկ իրենց հիշատակը, հասնայն է, որ իրենք հետաքրքիր մի հմայք ունեն, այդպես դեպի իրենց ձգող գեղեցիկ հոգևոր, այդպես ձգողականություն ունեն, որովհետև նաև ժամանակի խոշոր դեմքերն անգամ էլ չասեմ կայսրեր, իշխաններ, պարծ արհեստավորներ, մարդիկ, գյուղացիներ, զանազաններ ձգվել են դեպի այս մարդիկ, որտեղ իրենցից հոգևոր լույսն է ճառագել, իմաստություն ու սերն է ճառագել, բժշկությունն է ճառագել, իրենցից Աստված ինքն է ճառագել, որովհետև Աստված փոխանցել է այս մարդկանց մեջ։ Եվ ինչ կան, որ իրենք ուզեցել են ավելի աննշմար լինել, չերևալու մարդկանց համար, այնքան Աստված իրենց բարձրացրել է, ի վկայություն այն խոսքի, որով որ իրանց խոնարհեսն է պիտի բարձրանա։ Նրանք, ովքեր այս աշխարհում ատել են իրենց անձը, հավիտենական կյանք համար, այդ
կգրած պիտի լինեն, եւ ինչպես Քրիստոս Պետրոս արարքներին ասում, եւ այսեւ պիտի ստանան հարորապատիկը եւ այնտեղ երկնքի արքայությունը, իրենց ինչ շատերի կյանքում սա տեսանելի է եղել, այն ընդառման միջով, որ մենք տեսնում ենք իրենց բարքերի մեջ, այն բազմա հազար անգամ, եթե ոգները, որոնք որ ոգևորվելով իրենց կենցաղավարությունից, թողեցին ամեն բան եւ դարձան անապատի բնակիչներով, բնակեցներով անապատը, անմարդաբնակ անապատը, կիլոմետրերով հեռու անապատը, բնակության համար հրապուրիչ թված զուտ այս մարդկանց պատճառով, որտեղ իրենցից շատերը եղան ընդամենը պարզ խցում, առանձին, տեսեք, մեկը սյան վրա, մեկը չգիտեմ ինչ որ խցում, մեկը քարանձավում, բնակվող մարդիկ, ում համբավը հասար մինչև այդ աշխարհ, այդ ժամանակ աշխարհի քաղաքակրթական բոլոր կենտրոններ իրենց մասին բոլորն իմացան։ Եվ փաստն այն է, որ քրիստոնեությունը իրենցով սրբագրում իմացան։ Այսինքն, այն շրջանում, երբ ձևավորվեց անապատական շարժումը, քրիստոնեության մեջ արդեն բավական լուրջ հոգևոր կերպով դժգոհելի երևույթներ կային, ինչպիսիք էին հատկապես աշխարհի իշխանավորների քրիստոնեական, այսպես արդարացման միտում, այսինքն ես քրիստոնյա եմ, հետևաբար ինձ էլ ձեր միջավայրում տեղ տվեք, տեսնելով, որ այն քրիստոնյա կառավարիչները, ովքեր ավելի այսպես արկած են քրիստոնյական մտածողություն ունեցող մարդկանց պաշտոններ տալ, իրենցից շատերը քրիստոնեության մասին գուցե քիչ գաղափար ունենալով կամ սրտով չհավատալով զուտ պաշտոնի, դուեկան լինելու մարդահաճության, այս կամ այն միջավայրում հաջողվելու համար ներկայացան իբրև քրիստոնյա, իրենցից շատերը ուղղակի անվանական քրիստոնեության հանդես տալով հաճախ անարգեցին քրիստոնեության անունը, եւ ինչպես Քրիստոսը ասում, իրենց պատճառով անարգվեց Աստծո անունը, եւ դա մի տեսակ ներքին բողոք առաջացրեց այն անկեղծ սրտով հավատքի եղող մարդկանց մեջ, ովքեր որ տեսան, որ ինչպես կարող է Քրիստոսի անվան մարդ անօրենություն գործել եւ դրանով գայթակղության առիթ դառնալ, եւ մի տեսակ բողոք եղավ իրենց շարժումը դեպի անապատ քաշվելով, որ ես այս աշխարհի հետ գործ չունեմ, ձեռքերս լվանում եմ այս աշխարհից, որի մեջ արդեն թաց եւ չորը խառնվել են, բարին եւ չարն այլևս իրար տեղը հաճախ փոխում են, եւ դա դժվար է տարբերակել։ Ես ուզում եմ Աստծո հետ լինել, ես ուզում եմ ամբողջ կյանքս նվիրել Աստծո հետ հարաբերությանը։ Բնականաբար դա ծանր ու դժվարին ճանապարհ է, որտեղ իրենցից շատերը, ովքեր այս ճանապարհը որոշեցին քայլել, ինչպես հիշվում է, շատերը չդիմանալով այդ փորձություններին պարտվեցին, շատերը ճանապարհին մահացան, շատերը խելագարության հասան, եւ Աստված սրտով մարդուներին է, որ հայտնվում է, եւ ինչ շատերը, որ մենք անունը տալիս ենք, հարած վարքը հաճախ ասում են, մեջ վերում են հարած վարքերից, հայրերի վարքերից, այսինքն մարդիկ, ովքեր հայ եղան ձեռնադրություն չունենալով, բայց շատ ձեռնադրված մարդիկ գնացին իրենց առաջ խոնարհվելու եւ իրենցից խոսք լսելու։ Եվ հետեւաբար այն խոսքը, որը այդ ժամանակ ուղղակի կարճ բառով իրենց բառով կոչվում էր հրեմա, հրեմա, խոսք, որ ասում են ապա մեզ մի խոսք ասա, այսինքն խոսք, որը կյանքից կարող է փոխել, խոսք, որը այս կայինից պետք է, խոսք, որը հոգին քեզ պիտի թելադրի, որ իմ կյանքի վերքին դարման տվի։ Եվ սրարցունքում էր, որ շատ շատերը աշխարհի կյանքի մեջ լինելով գնացին հասան անապատի ամենա, չգիտեմ, խորին, լուր, հաճախ մարդու ոտք չդիպած այդ բնակավայրերը, գտան այս հայրերի շատերին, որպես իրենցից այս կյանքը նորոգող խոսքը լսեն։ Դե որ կուզենամ, որ այսօր մենք էլ, երբ իրենց հիշատակն ենք տոնում, իրենց բարեխոսությունն զգանք, որտեղ իրենցից ամեն մեկը զորավոր կերպար է, ամեն մեկը Աստծո Սուրբ Հոգու բնակարան է եղել, եւ ամեն մեկը մեզ համար կյանքի դասագիրք է իր գործով, իր վարքով, իր արարքներով, իր խոնարհությամբ, իր սրբությամբ, իր աղոթական ճգնակեցությամբ։ Հետևաբար ամեն մեկիս համար է հենց այսօրվա մեր կենցաղավարության մեջ կարող է դառնալ նոր կերպով հայացք մեր իսկ կյանքին նետող մարդ, որպեսզի դրդի, որ մենք էլ մեր կյանքին նորովի հայացք նետենք եւ վերարժեքորենք, նորոգենք մեր կյանքը, դրանով թերևս փորձենք մի քիչ իրենց ավելի նմանվել եւ իրենց ծրագրերով առաջնորդված Աստծո մի քիչ ավելի հաճելի կյանք կարել։ Ընթերցում եմ առակած գրքից։
Իրավունքի գործադրումն ուրախություն է աշխարհի համար, բայց ու գործը պիծ է դնում ճարագործներին։ Արտադրության ճարավարից մոլորված մարդը անգրվան է գտնում հսկաների ժողովում, ով ուրախություն է սիրում կարիքի մեջ գտնին, ով գինի ու ձեթ է սիրում, չի հարստանում։ Անորեն նախքար մարդ համար փրկանք պիտի լինի, երբ տնտազանցը ուղամիտ մարդկանց անում։ Լավ է բնակվել անապատում, քան թե անզգամ, լեզվանի և բարկացգոտ կնոջ հետ։ Իմաստունի վերանը ցանկալի կանց է պահում, բայց տգետները կուլ են տալիս այն։ Նա, ով հետևում է արդարության և ողորմածության ճանապարհին, կյանք, արդարություն և փառք պիտի գտնի։ Իմաստությունը հասավանում քաղաքներին և կանձնեց այն ամրոցները, որոնց վրա հույսը ընտրել անբարիչները, ով զսպում է իր վերան ու լեզուն, իրանց պահպանում է նեղությունից, դաժանը, հանդուկն է, երբ որոզը կոչվում են չարագործ, իսկ ով ոք է պահում, անորեն է։ Ընթերցում եմ Եսայի մարգարեությունից։ Այն օրը տիրոջ զոհասեղանը լինելու է Եգիպտացների երկրում, նրանց սահմաններում տիրոջ պատվին կանգնեցվել է հուշակոթով, որը Եգիպտացների երկրում տիրոջ համար հավիտենական նշան է լինելու։ Իրենց նեղությունների պատճառով նրանք պիտի աղաղակեն տիրոջ երթերն անցնող պիտի ուղարկի մի մարդու, որը պիտի փրկի նրանց, դատաստանում է փրկելու նրանց։ Տերը հայտնի պիտի դառնա Եգիպտացներին և այն օրը Եգիպտացները պիտի ճանաչեն տիրոջը։ Եվ մատուցեն սոհեր ու ծաներ, ուղտ պիտի դնեն Աստծուն և կատարեն այն։ Ընթերցում եմ Պողոս Առաքյալի կողմից Եբրայացներին ուղված նամակից։ Եվ արդ դեռ ինչ ասեմ, քանի որ ժամանակը բավական չէ լինի պատմելու Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Հեփթայեի, Դավթի և Սամուելի մյուս մարգարեների մասին, որոնք հավատով վարդուքի անմատնեցին թագավորություններ, գործեցին արդարություն, հասան խոստմանը, պակեցին արյուսների բերանները, համցրին կրակի զորությունը, փրկվեցին սրի բերանից, զորացան տկարությունից, հետո կտրիչներ և անպատերազմի մեջ, հաղթեցին օտար բանակներին, կանայքարության միջոցով վերստացան իրենց մեռյալներին, ուրիշներ չարչերանքի ենթարկվեցին, մերժերով ազատություն ձեռք բերել, որպեսզի հասնեն լավագույն հարությանը։ Եվ ուրիշներ ենթարկվեցին տանջանքների և գանահարությունների, կապանքների և բանտերի, քարկոցվեցին, սղոցվեցին, փորձության ենթարկվեցին, որով սպանվելով մեռան, սրով սպանվելով մեռան, թափարացին ոչխարների և այծերի մորթիներով ծածկված, ապրեցին կարիքի մեջ, նեղության մեջ, չարչերանքների մեջ, մարդիկ, որոնց այս աշխարհն արժանի չէ, մորորված անապատում, լեռներում, քարայրներում և երկրի խորշերում։ Եվ սրանք ամենքը, հավատի մեջ վկայված լինելով հանդերձ, խոստումը չընդունեցին։ Աստված մեզ համար ավելի լավն էր նախատեսել, որպեսզի առանց մեզ դրանք չկատարվեն։ Մա այս շարքի մեջ բնականաբար վստահ եմ, ամեն անգամ ես էլ կարդացել եմ, դզանի չատերն եմ, այս շարքի մեջ այս մարդկանց անուններն էլ հիշած պիտի լինի։ Ճիշտ է, սա Եբրայացների ուղված նամակ է այն ժամանակ, երբ այս մարդիկ դեռ ծնված չկային, հա մարդիկ, ճգնավոր հայրեր, ովքեր որ հետո քրիստոնեության այս լույսը նորովի կերպով իրենց կյանքում բարացին, բայց մենք երբ կարդացել գիտենք իրենց վարքը, իրենց շատերի հոգևոր սխրանքը, երբ այս շարքն է կարդացվում, իվ ամեն անգամ, երբ Պողոս Առաքյալը թվարկում է Իսրայելի ժողովրդի միջից այն հոգևոր հսկաներին, մենք ինքնաբերաբար մտքով նաև այս հսկաներին ընդգծում ենք այդ գնդին և մեր մեջ մտովի իրենց միապարում ենք նույն զորքի մեջ ասելով, այս բոլորն էլ Աստծո համար ճգնավոր եղան։ Ճիշտ գործադրեցին Աստծուն հաճելի լինելու, սիրելի լինելու։ Եթե որ Աստծուն սիրելի լինելը այս մարդկանց օրինակով մեզ համար հասկանալի պիտի լինի, առանց ճիշտ ջանքի չի լինի, առանց գործերի չի լինի, հավատը պիտի ապրվի գործով, որպեսզի մենք կարողանանք տեսանելի կերպով մեր կյանք բերել նաև Աստծո ներկայությունը, իրենցից շատերը պարզ ապաշտարության ձգտմամբ են սարքել։ Ուղղակի լսելով այս կամ այն խոսքը և այդ խոսքը իրենց ներսում լցրել է ամբողջական այդ քաղցը, ձգողականությունը դեպի Աստված, ինչպես Քրիստոսը ասում, ոչ ոք չի կարող գալ դեպի ինձ, եթե իմ այլը չի ձգի նրան։
Եվ իրենք Աստված ձգողությունն են զգացել։ Ես ինձ շատերը պարզ լսել են, օրինակ, որ պետք է ամեն բան թողնել, վաճառել, բաժանել աղքատները եւ գնալ Քրիստոսի հետևից։ Հա, մեկ ուրիշը չգիտեմ, արդ եթե ուզում ես կատարյալ լինել, այլ հարուստին Աստված խոսքը, կամ առաքյալներին Աստված խոսքը, բաներ, որոնք ի վերջո ավետարանությունից շատ ենք լսում, եւ աճախ մերսի գուցե չի կաթում այնպես, ինչպես իրենց սրտում կաթեց։ Մենք, որ իրենցից շատ գիտենք, աճախ Սուրբ Գիրքը, բայց ապրելու կարման մեջ է, որ իմաստավորում է մեր եւ Աստծո հարաբերությունը։ Եվ եկեք վերջում Քրիստոսի Սուրբ ավետարան Մատթեոսի Պարտեսը Աստծո խոսքում է ասել Աստված. Մեր Տեր Երկրորդիչ Հիսուս Քրիստոս ասում է. Հովիվոր եւ կամավոր ինձանից ավելի սիրում արժանի չէ ինձ։ Հովիվոր դուք կամ տեսել ինձանից ավելի սիրում ինձ արժանի չէ։ Եվ ովից փաչի չի վերցնում իր ճիգալիս իմ հետերից ինձ արժանի չէ։ Ով իր անձը գտնում է կկործնի այն։ Եվ ով իր անձը գործեց ինձ համար, այն կգտնի։ Գործեց ընդունում ինձ ընդունում, և ով ինձ ընդունում է ինձ ուղարկողին, ով մարգարեին ընդունում է իրպև մարգարեի վարձ կստանա, ով արգարեին ընդունում է իրպև արգարեի վարձ կստանա։ Եվ ով այս փոքրիկներից մեկին միայն մի բաժակ սավը ջուրտա կամելու իրպև աշակեր, ճշմարիտ եմ ասում ես, իր վարձը չպիտի գործ։ Մենք տեսանք, որ այս հոգևոր հայրենի կենցաղավարության մեջ այս խոսքերը բառացի օրենք կատարվեց։ Իրենցից շատերն անգամ լինելով հոգևոր հսկաներ, որոնք որ մեծագույն այսպես ճանաչողության, մեծագույն մարդկանց այդ շփման, չգիտեմ, կարող են իրենց այսպես հարց դիտարկել, իրենց շատերը դրանամանը խոնար օրինակները հենց երեխային մեր բաժակ սար ջուր տալու, ցույց տալու, որի վերջը որքան բարձրանում է հոգևոր բարձունքներով մարդկային կան խոնարություն են ունենում։ Եվ իրական մեջություն ունեցող մարդու կարելի է ճանաչել սիրով և խոնարության մի փաքի միջից։ Հետո պիտի մաղթեմ, որ այսօրվա տոների Սուրբ Հայրերի բարեխոսության ու մեզ հետ լինելու հանդերձ մենք այդ բարեխոսության արդյունքում սրտի մի տեսակ այդպես հարում ունենանք հպարտությունից, մեր բարձունքներից իջնելու և այս Սուրբ Հայրերին նմանվելու, Աստծո խոսքի մեջ հավատարության, Աստծուն սիրելու, եղբայրասիրության, ճշտարության, ավոթանելության և այս բոլորի մանդրագումարի մեջ իր վերջը Աստծուն հաճելի կյանք ապրելու։ Դեռ իրենք մեզ թող այսօր իրեն դասադիրք, խրատատու այդքան ժամանակների գրվից, որպեսզի մենք էլ կարողանանք մեր ժամանակի համընթաց Աստծուն հաճելի կյանք ապրելով արժանի մեր Աստծո սիրելիներ մեջ։ Որդյալ իրենք Աստծո Սուրբ Հոգու շնորհներով բավական գնաք եւ տոներ Հիսուս